Բարև ձեզ, ինչպես գիտեք, այսօր կրկին պատարագ է, պատարագի շուրջ կռիվներ են կարելի ասել եկեղեցու և արտաեկեղեցական ուժերի միջև։ Փաշինյան Նիկոլը հայտարարել էր, որ գնալու է Հովհաննավանք ամսի 2-ին, այսինքն այսօր, մասնակցելու կարգալույց Ստեփանի մատուցած պատարագին։ Իհարկե սա անլսելի, անհասկանալի, անընդունելի բան է և իհարկե բոլորին կոչ եմ անում կանգնել հայ Սուրբ Առաքելական եկեղեցու կողքին։ Բայց վերադառնալու համար այս իմ նշած կետին, հասնելու համար այս իմ նշած կետին, մի քանի դիտարկում եմ ուզում անել, այդ թվում նաև ինչու ոչ հոգևոր հայրերի, հայ առաքելական եկեղեցու սպասավորների համար և հույս ունեմ, որ նրանք որոշ հետևություններ կանեն, այլ ոչ թե նրանք մտածող մարդիկ են, կրթություն ունեցող մարդիկ են ու անկիրտների պես ուղղակի ականջի հետև հույս ունեմ չեն գցի, ականջալուր կլինեն, կմտածեն, ինչու ոչ, համոզված եմ ավելի խելոք բաներ կմտածեն իմ դիտարկումների արդյունքում և այսպես։ Այս վերջին օրերին անդադ մտածում եմ, թե որոնք են ամենա ոչ խտրական մասնագիտություններն աշխարհում, որովհետև բարբերաբար իմ աշխատանքի բերումով լինում են, հանդիպում են մարդիկ, ովքեր կարելի ասել համարյա թե հունից հանում են և եթե այդ մարդկանց օրինակ ես հանդիպեմ դրսում, վրաները անգամ չեմ նայի, անգամ բառ չեմ փոխանակի կամ իրենց արած արտահայտությունների համար թշներին կստանան։ Բայց երբ որ դու բժիշկ ես, երբ որ դու գործում ես բժշկական հաստատության ներսում կամ թեկուզ, երբ որ դրսում քեզ ճանաչում են որպես բժիշկ, շատ հարցերում դու ստիպված ես լինում լոյալ լինել, զգուշավոր լինել, ավելի շատ այդ քո մասնագիտությունը վերք է հավաքում, քո մասնագիտությունը քեզ կառավարում և փորձում ես տգիտության ուրեմն ռահվիրաններին հետ բերել ինչ-որ մի դաշտ, որտեղ կկարողանաս գոնե թե իրենց լեզվով ինչ-որ մի բան բացատրել։ Ու այստեղ ես հասկացա, որ որքան համբերատար է բժշկությունը և որ ամենակարևորն է բժշկության մեջ բացարձակ չկա խտրականություն։ Այ օրինակ պատերազմի ժամանակ, ավելի ճիշտ արդեն կապիտուլյացիան ստորագրելուց հետո, նոյեմբերի 10-ն էր կարծեմ թե, երկու ադրբեջանցի վիրավոր էին բերել և ես ու իմ գործընկերներն Արցախում այդ վիրավորներին օգնություն ենք ցույց տալիս, մեկի աչքն էր թափած, գլուխը վնասված, մյուսի գլուխն էր էլի վնասված, մի խոսքով ես իրենց ասում եմ, ես ձեզ հիմա օգնում ու ասենք որևէ կոպիտ բան այդ մարդկանց հետ չեմ արել, այնպես որ դիտավորյալ ցավացնեմ, և իմ գործընկերները նույնպես, բժիշկներն ու բուժքույրերը նույնպես։ Կամ մաշկի գույնը, կրոնական համոզմունքները, որևէ կապ չունեն, օրինակ եթե գա ինձ մոտ Եհովայի վկա կամ կյանքի խոսքաղանդից մեկը, ես նույն ձևով եմ բուժելու իրենց, ինչպես որ բուժում եմ հայ առաքելական եկեղեցու հետևորդին կամ, չգիտեմ, սպիտական մորթին, ռուսին, եգիպտացուն կամ պարսիկին ու հնդիկին։ Այնպես որ բժշկությունը դա իմ համոզմամբ ամենահումանիստական մասնագիտությունն է և այստեղ բացառվում է խտրականություն։ Խտրականություն չկա նաև մշակույթի մեջ։ Այլ բան է, որ ասենք ադրբեջանցիք ոչ մի բան չունենալով, պատմություն մշակույթ ոչինչ չունենալով, փորձում են գողանալ ու գողանում են մերը և ինչու ոչ նաև իրենց հարևանների մշակույթը, բայց այլ բան է, որ մշակույթի մեջ չկա խտրականություն, եթե տաղանդավոր է ուրեմն մշակութաբանը, մշակութային գործիչը, ուրեմն անկախ նրա ազգությունից, մաշկի գույնից և այլն, սեռական կողմնորոշումից, օրինակ Elton John-ը և այլ պարամետրերից
դու նրան ընդունում ես, նրա արվեստը ընդունում ես, որտեղ դա ոչ թե այդ մարդն է, այլ մշակույթն է։ Հետևաբար մշակույթում նույնպես չկա խտրականություն։ Խտրականություն կարելի ասել չկա նաև կրթության մեջ, որովհետև գիտեք, տարբեր համալսարաններում սովորում են տարբեր ազգության մարդիկ, օրինակ եթե հիմա ԱՄՆ Չինաստան կամ ԱՄՆ Ռուսաստան հարաբերությունները քաղաքական լարված են, դա չի նշանակում, որ ռուսը կամ չինացին չի կարող սովորել ԱՄՆ համալսարաններից որևէ մեկում կամ օրինակ Մեծ Բրիտանիայի համալսարաններից որևէ մեկում եւ հակառակը։ Այսինքն կան կյանքում ոլորտներ, որտեղ խտրականությունը բացառվում է։ Իսկ հիմա գալիս ենք ծիծաղելիին։ Նույնը սպորտը, ժողովուրդ ջան, տեսեք, ելի չկա խտրականություն, այլ բան, որ կա ազգերի միջև պայքար, դրոշների միջև պայքար, երբ որ օրինակ հայ սպորտսմենը հաղթում է ադրբեջանցին կամ թուրքին, մենք իրոք ուրախանում ենք, բայց սպորտի մեջ նույնպես խտրականություն չկա, որովհետև սպորտի մեջ սպորտային ֆիզիկական կարողություններն են կարևոր, նույն կամ շախմատի մեջ էլի սպորտա, չէ, սպորտաձևը, մտավոր կարողություններն են կարևոր։ Իսկ հիմա գալիս ենք ամենածիծաղելին, հա, երբևէ բժիշկները, լուսավորիչները, այսինքն կրթական համակարգի աշխատակիցները, սպորտսմենները, մշակութային գործիչները չեն խոսում ու չեն բարձրաձայնում, չեն աղաղակում խտրականության մասին։ Իսկ ովքեր են խտրականության մասին խոսում, այն կերպարներն ու այն գործունեության տերերը, ովքեր հենց իրենք խտրական մոտեցում են ցուցաբերում։ Մասնավորապես դրանք քաղաքական գործիչներն են։ Քաղաքականությունը ամենաշատն է օգտագործում խտրականություն եւ դուք ամենապրիմիտիվ ու պարզ օրինակը բերեմ, եթե դու այս կուսակցությունից ես, ուրեմն դու լավն ես, անկախ նրանից որ դու կարող լինես գողավազակ, անառակ, չգիտեմ ինչ, եւ եթե դու ուրիշ կուսակցությունից ես, ուրեմն դու 100% վատն ես, կամ եթե դու անկուսակցական ես, իրենց թերի տակ չես ասում, ուրեմն դու 100% վատն ես, անկախ նրանից դու կլինես բարեգործ, կլինես մարդասեր, կատարած կլինես բազմաթիվ բարի գործեր, թե ոչ։ Ու քաղաքականությունը, այս քաղաքական գործիչները կամ քաղաքագետները ամենախտրական, ուրեմն ոլորտն ու մարդիկ են։ Շատ մեծ խտրականություն կա նաև դիվանագիտության ասպարեզում, դա բնական է, որտեղ ամեն մեկը վերմակը իր կողմ պիտի քաշի։ Եվ իհարկե ցավոք սրտի խտրականություն կա նաև կրոնի ոլորտում։ Որովհետև օրինակ տեսեք, ես մտածում էի, հա, գուցե կրոնն էլ ոչ խտրական մոտեցում է ցուցաբերում, բայց ոչ, հենց մենակ օրինակ բազմաթիվ իսլամիստներ, ճիշտ է, իսլամն ասում է, որ Մուհամմեդն ասել է, որ քրիստոնյաներին մեծագույն հարգանքով պետք է վերաբերվի յուրաքանչյուր մահմեդական, բայց մենք գիտենք, որ հատկապես ահաբեկչական կազմակերպությունների ու նրանց անդամների մասին է խոսքը, որ նրանք դաստիարակվում են այն մղումով, որ քանի դու քրիստոնյա սպանես, այնքան ավելի մեծ է երկնային կյանք դրախտ ընկնելու հավանականությունը ու Ալլահը իրենց բան կանի։ Ես կարծում եմ, որ ոչ թե կարծում, այլ տեսնում եմ ու համոզված եմ, որ քրիստոնեության մեջ էլ կա նման մոտեցում, հատկապես խոսքը գնում է աղանդավորների մասին։ Շատ մի հետաքրքիր ասեմ, ծիծաղելի ասեմ, դրվագ եմ ուզում ներկայացնել, երբ որ փոքր էի, մեր բակում, հա, մեր շենքում կա այդպես աղանդավորների ընտանիք, իդեպ հարգանքով են վերաբերում ծնողներին, իրենք էլ են իհարկե աղանդավորական, բայց մարդիկ իրենց մարդկայնորեն են պահում, իսկ աղջիկները, մի քանի աղջիկ ունեն, երբ որ ասում ենք, չէ, բարևն Աստծուն է, անգամ անցնելիս այնպես են անում, որ չբարևեն, իհարկե հասկանում եք, որ իրենց բարևին չէ մնացել, բայց մոտեցումն իրենց էությունն եմ, հա, ուզում որ դուք պատկերացնեք, այսինքն եթե դու իրենց աղանդից չես, բարևն Աստծունը չէ, այսպես է ստացվում։ Ինչևէ, ու մի անգամ երեխա էի, որ լսեցի անցնում է ետեղով, լսեցի, որ իրենք ասում են, այս անհավատը,
Հիմա իհարկե ծիծաղով եմ հիշում, բայց ինչ է ստացվում։ Իրենք նստում են տանը, երգում պարում են, իրենց կյանքն են դասավորում, իսկ այս անհավատը գնում է սահման, զինվորի մոտ, գնում է, չգիտեմ, պատերազմ, գնում է օպերացիոն ու անընդհատ գործ ունի մարդկային կյանքերի հետ, մեկին ստացվում է փրկել, մյուսին չի ստացվում, անընդհատ օր ու գիշեր ծերանալով, նյարդայնանալով, ֆինանսական դժվարություններ կրելով, չընկնելով հաճույքների հետևից վերջին անգամ չգիտեմ երբ եմ ինչ-որ մի այդպես սրճարան կամ ռեստորան գնացել, չընկնելով նման բաների հետևից, այս անհավատը Աստծուն հաճո գործեր անում, իսկ իրենք որ ուղակի դնում են երգում պարում են, իրենք հավատացյալն են, ես անհավատն եմ։ Ու այստեղ ինչի եմ ես սա հիշում, որովհետև փաստացի կրոնում միանշանակ, անկախ դա կլինի, չգիտեմ, իսլամ, թե կլինի քրիստոնեություն, թե կլինի հուդայականություն, թե ինչ, կա խտրականություն։ Եվ իհարկե այս խտրական մոտեցումը գուցե վերացնելու այս 3 կրոնների միջև խաղաղություն հաստատելու համար, ուրեմն Հռոմի Պապը, նախկինը, վստահ եմ ներկայինս էլ, ուրեմն որոշել են ստեղծել նոր կրոն քրիստոնեություն։ Կներեք զանգ եկավ, շատ կարևոր է ու հետաքրքիր է բուդդիզմը, էլի կան կրոններ, որոնք ավելի խաղաղ կրոններ են, բայց ցավոք սրտի մեր կրոնը դրան չի պատկանում։ Այստեղ մի դրվագել եմ ուզում նշել, որպեսզի ավելի հասկանալի լինի հոգևորականների համար, թե իրենք ինչու պիտի փոխեն իրենց մոտեցումը եւ ինչու պիտի տարբերվեն աղանդավորներից։ Իհարկե, երբ որ կարդում ես Աստվածաշունչը, երբ որ ուսումնասիրում ես, երբ որ լսում ես, որովհետեւ շատ մարդիկ նաեւ չեն կարդում, պարզապես լսում են, բազում հարցեր են առաջանում Ադամի ու Եվայի 2 տղաներից սերունդի շարունակականության առումով, այսինքն պիտի չէ մի մայր լիներ, ստացվում է, որ կամ Ադամն ու Եվան առաջին մարդիկ չեն աշխարհի երեսին, կամ տղաները ինցեստի են դիմել եւ իրենց մոր հետ են հարաբերություն ունեցել ու մայրը իրանցից է երեխա ունեցել։ Շատ այսպես իրական գրեհիկ բաներ են, բայց իրականությունը, եթե դու տրամաբանությամբ ես մոտենում այդ ամեն ինչին, հարցեր են առաջանում եւ մեկ հարց էլ որ օրինակ առաջանում է մարդկանց մոտ, դա նա է, որ եթե Մարիամը ամուսնացած էր, ապա ոնց կլիներ, որ նա ինչպես է ստացվում, որ նա կույս էր, կույս Մարիամից որ ծնվում է Հիսուսը, հա, ասածս որն է, այստեղ ոչ թե խոսքը գնում է հավատ առաստված արարիչ ունենալու մասին, այլ այստեղ խոսքը գնում է ես իմ ում գրածները մեզ չվերագրելու, ես իմ ում գրածներին կուրորեն չհավատալու մասին, որովհետև եթե մենք գիտենք ու հասկանում ենք, որ այդ ամենը գրվել է հրեաների կողմից, ամենևին իրականում ապելություն չեմ սերմանում հրեաների նկատմամբ, որովհետև դրանք էլ իրենց հենց երկրի իշխանությունների ձեռը տուժած ժողովուրդ են, բայց ոչ էլ սեր եմ քարոզում, ամեն մեկն իր գործին, բայց եթե մենք օրինակ մեր շաբաթվա օրերի անունները փոխել ենք ու շաբաթ օրն էլ իրեն շաբաթն ենք դրել, մենք ընկել ենք կոդավորման տակ, ընկել ենք ազդեցության տակ, ով ինչ բառ ուզում է թող ասի օգտագործի, ասածս նա է, որ միմիայն հարգելի հոգևորականներ, միմիայն կույր չդրամաբանված հավատով հավատում են աղանդավորները։ Մեր եկեղեցու հետևորդների համար ամեն ինչ պիտի լինի պարզ ու հասկանալի եւ դուք հենց դա պիտի դարձնեք պարզ ու հասկանալի ու մեր կրոնը ոչ թե կույր հավատի մասին է, որ նման բաներին հեսա էլի դրվագ կբերեմ, որ պատկերացնեք ինչի մասին եմ խոսում, ոչ թե կույր հավատն է, այլ բարոյականության քարոզն է։ Ու դրա համար էլ այս տականքները կպնում են բարոյականությանը ու դրա համար իրենք պոռնիկ լինելով մարդկանց պոռնիկ են անվանում։ Ինչևէ, օրինակ հետաքրքիր մի դրվագել ասեմ, ասում են չէ, մամանից հետո ընկնելու ենք դրախտ։ Հիմա հարց է առաջանում, իսկ ինչով են մարդիկ զբաղվելու դրախտում։ Ինչ են անում, ամբողջ օրը ծաղիկ են հավաքում, հա, ասենք եւ այդպես ինչքան Որքան այդպես պետք է դրախտում իրենք զբոսնեն, ծաղիկ հավաքեն, գիրք կարդան ու երգ լսեն։
Մի անեկդոտ կա, որը հիշեցի, ասում է մավանից հետո ուր կուզես ընկնել, դրախտ է դժոխք, ասում է դրախտում լավ է, ծաղիկներ են, ծիտիկներ են, բայց դժոխքում սաղ մերոնք են։ Հիմա եթե դժոխքում մարդիկ գնալու են, չգիտեմ, սեքսով զբաղվեն, բլոտ խաղան, չգիտեմ, տարբեր քեֆերի մասնակցեն, ուտեն, խմեն, քեֆ անեն, դուք հասկանում եք, չէ, որ այն քարոզչությունը, որ քեզ լավ պահի, որ ընկնես դրախտ, չի աշխատում, որովհետև ու դուք մի էլ զարմացեք, որ այսօր այդքան շատ են սատանիստները, որտեղ այդ մարդիկ ասում են, այ մարդ ասում, գնամ ընկնեմ դրախտ, ինչ եմ, ծաղիկ հավաքեմ, չեմ ուզում եմ գնամ ընկնեմ դժոխք, դու իմ մասին չի խոսքը բնական է, ուզում եմ գնամ ընկնեմ դժոխք, բան անեմ, սաղորը քեֆ ուրախություն անեմ ու հաճույքներ ստանամ։ Եվ այս պարագայում այս պարագայում քարոզչությունը դրախտի ու դժոխքի, դրախտ ընկնելու, չգիտեմ, հավերժական կյանք ձեռք բերելու, սա չի աշխատում։ Այ հենց սա եմ ուզում հասցնել մեր հոգևորականներին, որ դուք պիտի աշխատեք ոչ թե անուղեղ, մասսայի ուղեղը լվալու վրա, որտեղ դրա վրա արդեն աղանդավորական կազմակերպություններն աշխատել են, այլ դուք պիտի աշխատեք մտածող մարդկանց զանգվածի վրա, մտածող մարդկանց ուրեմն բարոյական արժեքների գերակայության եւ այդ բարոյական արժեքները ուրեմն տարածելու ուղղությամբ։ Այն ժամանակ դուք կունենաք կիրթ հետևորդներ, ոչ թե դուք, այլ իհարկե մեր հայ առաքելական եկեղեցին, եւ կկարողանանք փրկվել։ Իսկ մեր հայրենակիցներին, ովքեր որ ասում են, որ իրենք քրիստոնյա են, բայց գարեգին բան, չգիտեմ ինչերով է զբաղվել, դրա համար ուրեմն դեմ են դուրս եկել գարեգին բան, ես ասեմ, այստեղ ոչ գարեգին բան է, գարեգին բանը անցողիկ է, բոլորն անցողիկ են, միայն մեր այն ինստիտուտը, որը կոչվում է հայ առաքելական եկեղեցի, դա է մնայուն եւ դա է մեզ պահում այսօր հայ։ Այո, տարիներ առաջ, ավեճիշտ դարեր առաջ, ուրեմն մեզ հեթանոսությունից բերեցին քրիստոնեություն եւ բազմաթիվ ու հեթանոսներ այստեղ խոսելու լիքը բաներ ունեն, բայց այսօր մեր գոյության կռվում անչափ կարևոր է հայ առաքելական եկեղեցու ինստիտուտը եւ սիրելի հայրենակիցներ, հայ առաքելական եկեղեցին դա մարդ չէ, դա մարդկանց խումբ չէ, դա մենք ենք։ Դա մենք ենք, մեր միասնությունն է, մեր հավատն է, որովհետև կրոնը, ինչպես եւ քաղաքականությունը, խիստ խտրական ոլորտ է եւ կառավարման մեխանիզմ։ Ու այդ կառավարման մեխանիզմի նպատակը ոչ թե պիտի լինի ալանթալանը խաբեությունն ու մարդկանց սուտ ուրեմն տրամադրելը, ստի մեջ ողողելը, հա, ներքաշելը, այլ պետք է լինի բարոյական բարձր արժեքներով ու արժեհամակարգով հասարակության ստեղծումն ու համակարգումը։ Այդ ժամանակ, երբ որ մենք դրան հասնենք, այն ժամանակ մենք կլինենք միասնական ու անպարտելի։ Բոլորիդ լավ կիրակի օր եմ մաղթում, ես էլ գնամ աշխատանքի։